Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Սեպտեմբերի 9-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդին 30-րդ նիստն է իրար Օկամպո։ Արցախցիներն պիտի միավորվին ու իրենք յուրանց ցեսում պահանջը ներկայացնեն աշխարհին։ Ղարաբաղ եզրը փոխարինանք Արցախ ապմահեր Հարությունյան։ Հավատում ենք վեր կկրթենք Պեցուր Որակի պրոֆեսիոնալ երաժիշտների մեկնարկումը ծնվալում Արցախում ծրագիրը Արցախատաղանդերին հետի։ Արևմտյան Հայաստանը Խելքը Գևորգ Նալբանդյան, Խաչը Լեռը Հավատքը Վահագն Գարգաշյան, Քաղցրտոն Ադանավա վերագրական ֆիլմը ցուցադրվել է Այնթափի կարճ ֆիլմերի փառատոնում։ Սեպտեմբերի 9-ին տեղի ունեցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդին 30-րդ նիստը։ Նիստին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Դիան Մարկոսյանը, նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը ողջունել ներկաներին։ Տիկին նախագահը իրեն գոհունակությունը հայտնել տեղի ունեցած ամառային համասարանի ներկայացված միջոցառման վերաբերյալ ընդգծել ավեր ընթացալա ըստ սպասվածի։ Ինքը կարևորել է, ինվեր շատերը տեղեկացան Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոյության մասին վերկապետություն վերակառի պաշտպանը հայերի իրավունքներն ինչպես մակում դիել ամենուրեք։ Տիկին նախագահը նշել ավեր միջոցառման ներկայանալ հայ ներկայացուցիչներ ու ներկայացուցիչներ Ֆրանսիայից վերշատ կարևորան են հասկայածավալ գործերը վեր իրականացնում մակում նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը ու երկրի նախագահ Տիկին Դիան Մարկոսյանը։ նախագահ Արմեն Աբրահամյանը տեղեկացրել ավեր միջոցառման վախտը կապն հաստատել Ախթամարա Սուրբ Խաչի գեղեցում 12-րդ պատարագի մասնակցող Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչներին հետ վերջնաց ողջունեն փոխանցալ մասնակիցներին օրնան համաժողովը։ Հանդիպում Լուիս Մորենո Օկամպոյի հետ Արցախ միության ու միության նախագահ Արտակ Բեգլարյանի նախաձեռնությամբ սեպտեմբերի 9-ին կայացավ միջազգային քրեական դատարանի Պերվի գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի հանդիպումը Արցախի հասարակության մի քանի ակտիվ ներկայացուցիչներին հետ։ Հանդիպման վաղթը քննարկվան Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցեր, Օկամպոյը որոշ խորհրդներ տվել հնչած հարցերի շուրջ ու նշել ավել, քանի դեռ որևէ պետություն կամ կառավարություն պայքարում չի Արցախայցյան իրավունքներին հետ, արցախցիներն պիտի միավորվին ու իրենք յուրանց ցեսնո պահանջը ներկայացնեն աշխարհին, ներգրավել ավ նաև սփյուռքահայության վերմս ներուժոնը։ Օկամպոն անդրադարձավ նաև Բաքվում կայանալիք ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության կոնֆերանսին UNFSCC COP29-ը ու նշել ավել ամենջանք պետք է գործադրել ու միջոցառման մասնակիցներ տեղեկացվան Արցախում Ալիևի վարչակարգի իրականացրած ցեղասպան գործողությունների մասին։ Ալիևը ամենջանք գործադրումը հանցում միջոցառման Արցախա թեման շշավ վեվեջ։ Ինքը ներկայացրել է մինչև սուր իրականացված գործողությունն այդ ուղությամբ։ Գործերը շատ են, հնարավորություններ քիչ, բայց պիտի պայքարենք ու հավատինք վեր Արցախայությունը մենակ ու անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել բարեկամների ու շահագրգռված կողմերի թիվը ավելցնելի հետի։ Հետաքրքրական աթահունցը պատմական անվանումն են հաճախ վերածվում քաղաքական գործիքների նպաստելով առավելագույն շահերի իրականացման։ Արցախը այս համատեքստում բացառություն չի։ Մեր ժողովրդի մշակութային ու պատմական ժառանգության այս կարևոր տարածքի անվան գործածությունը հաճախա վերաձևում նպատակ ունենալով վերագծել իրականությունը ջնջե պատմությունը։ Հունցը նշալով շոշվա տեխնոլոգիական համալսարանի դոցենտ Կաճար գիտական կենտրոնի ղեկավար պատմաբան պարոն Մհեր Հարությունյանը Ղարաբաղ եզրույթի օգտագործումը տարիներ շարունակ նպաստելա հակառակորդների կողմից իրականացվող հիբրիդային պատերազմի տեղեկատվական դաշտում։ Անվանումների սխալ գործածությունը նպատակոն է ոչ միայն մոլորեցնել միջազգային հանրությանը, այլև ժխտել բնակավայրերի հայկական պատկանելիությունը պատմական արմատներ կասկածի տակ դինելա։ Այդ պատճառը մենք սկզբունքայինորեն Ղարաբաղ եզրը փոխարինանք Արցախ, հակադարձելով այս նվաճողական քաղաքականությանը ու պայքարելով այն ուժերի դեմ, որ փորձում են անպատիժ ներգաղափողին հայկական տեղանունել։ Այս քայլը ոչ միայն պաշտպանական միջոց է, այլև հիշեցում մեր պատմությունը ժխտելի փորձերը դատապարտվածը։ Արվեստ 23ՀԿ-ն հայտարարած ծնվալում Արցախում ծրագրի մեկնարկը վերանախատեսված է մինչև 18 տարեկան արցախցի տաղանդավոր խոխորց հետի։ Գաղափարի հեղինակը UNICEF-ի դեսպան դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Ծրագիրը նպատակոն աջակցել է 7000 երաժիշտներին, դասընթացների, վարպետության դասերի, համերգների միջոցով։ Առաջարկումը նաև օտար լեզվի դասեր, թանգարանային այցելությունը ու պետական սիմֆոնիկ նվագախմբի համերգների հրավերն է։ Տրամադրվում է ֆինանսական աջակցություն, գործիքներ, անհրաժեշտ տեխնիկա։ Պեցուր Որակի պրոֆեսիոնալ երաժիշտների հովեր իրենց կենսագործունեությունում գրավելուն, ծնվելում Արցախում արտահայտությունը շարունակելուն, ապրեցնել Արցախը հայի գենը սաղ աշխարհում։ Գևորգ Նալբանդյանը ծնված Այնթափ կուրթրալա ծնողներին հայի դեմ իրականացված ցեղասպանության վախտը։ Տաղանդավոր երաժիշտը հրավիրված ալել հայ առաքելական եկեղեցու կողմից երաժշտություն դասավանդելի Քիլիսում։ Ցեղասպանության վախտը ինքը փախալա Սիրիա, հետո հաստատվալա Եթովպիա։ Եթովպիա կայսր Հայլե Սելասիա առաջինը յուրան պատվիրալա ստեղծել ազգային հիմնը։ Նալբանդյանը նաև իրալա ազգային կայսրական նվագախմբի ղեկավար, վեր ինքը հավաքվա ցեղասպանությունից հետո Երուսաղեմա որ փանոցում հայտնված հայ որբերից։ Հենց այդ նվագախումն ա
կատարան Ալբանդյանի հեղինակած հիմնը։ Երուսաղեմ այցելության վաղտը գտնվող Սելասիեն հիացած լինելով երեխաների կարողություններով համոզալա հայերի պատրիարքությանը թույլ տալ վեր իրենք տեղափոխվին իրենց կողքը։ Եթովպիա կուջի երաժիշտների ղեկավարելիս էլ Ալբանդյանը հյուրավելի ուշ խնդրան ընկերել ազգային հիմնը վերը ինքը անվանալ Տեֆերի մարշ Եթովպիա հոյ։ Արպա լիչոջ երգչախումը վերը ամհարեր է նշանակում 40 խոխան Ալբանդյանի ղեկավարության պերվիդոնում հարապարակավ կատարալա հիմնը 1930 թվականի նոյեմբերի 2-ին Սելասիի թագադրաման վախտը։ Գևորգ Նամբանդյանը կիրել է ավելի քան 50 եթովպական երգեր, որոնց մոտ մասը ներված էլ Կայսրին ու հանդիսացալա Ադիս Աբեբայի թատրոնի հիմնադիրը։ Սորվեր նշում ենք այն ճարի հիմնադրման 85-ամյակը հիշում ենք Մուսալլերան հերոսամարտը, շտեղ հայերը պայքարում իրենց հողը պաշտպանելի հետի։ Ցեղասպանությունից հետո Մուսալլերան ժողովուրդը հաստատվել է Լիբանան, իսկ 1930-ին այն ճարի առաջին սերունդը ստեղծել է թեզը համայնք ազգայնական ու հոգևոր արժեքներով դաստիարակելով երիտասարդությունը։ Այն ճարը 85 տարիների ընթացքում պահպանել է իրեն ազգային արժեքներն ու վաստակալ է հայրենասեր սերունդը։ Այս տարիներին նորոգում մեր մարդունակությունն ու կոչն միասնական ուժով դիմագրավել ապագա մարտահրավերն է։ Կարմիր Խաչինդրոշը պատմականորեն ներկայացնում է քրիստոնեությունը ու Կիլիկիայի ազատագրման խորհրդանիշն ընտրել 2004-ի հունվարի 14-ին ընդունվել Վրաստանի թեզա կառավարության կողմից Վարդերի հեղափոխության վախտը։ Այնտեղ կարճ ֆիլմերի փառատոնի շրջանակներում ցուցադրվել է Նակի հանուս, քանի քաղցրտոն Ադանավա վերագրական կինոն վերապատմում է իսլամացված հայերի մասին։ Աղբյուրը ակունքն է թիմնված Արթի Գյորչեք լրատվամիջոցի տվյալներին երան։ Նար արվեստի միության ու դերսիմի թայզա օրի համագործակցությամբ կազմակերպված փառատոնը պերվիդոյում ցուցադրվել է այս կինոն։ Ցուցադրությունը ԵՏ ռեժիսորը պատասխանող հարցերի նշանավոր 28 տարեկանում գիտացալա վեր Յուրան հայկական արմատնեոնը 8 հայ հունցա այս պատմությունը սովորական երևույթ դարձ օկուպացված արևմտյան Հայաստան շտեղ նոր իսլամացված հայրեն ապրում։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ ես կանխ նախատեսալ շնորակալություն շադրության հետի պնդկացիք։